pastor, cucina pastor Musastrona, nachkin, Bernard Arabahn, Kaparun Sana, Gedun Sumit Azatel, Yenai, Ruben Bartanyanin Azatel, Kanigona, Bakasna Bastchune Musastrona, Evinchen Tuitabel, Mort, Gedun Sambers, Marka, Meran Kamusamet, Artike, Nakaze, Kasana, Bakosa, Hagiana, Volkano, Volieskis, Այս կեն ես Ռուսաստանի ղեկավարության առնիս ձեզ պատասխանում։ Ես ձեր հարցին այսպես պատասխանեմ, հա։ Կար նախադեպ 2008 թվականի օգոստոսի 8 հարավային Օսեթիայի վրա հարձակում եղավ։ Վրացական զրահատեխնիկան, այդ թունայվ տանկերը մտան Ցխենվալի մայրաքաղաք և ուղի նշանառությամբ խոցում էին շենքերը, որտեղ մարդիկ էին ապրում, որոնք չէին հասել անգամ նկուղների շնել, բայց մեզ շատ հոգեհարազատ և հավատակից ալանները, որոնք անիշերի ժամանակներից մենք իրենց հետ առնություն ենք ունեցել, իրենք կռվեցին մի օր, երկու օր, երեք օր, ընդ որում զինվածությունը չափելի էր չէր, ասեմ ձեզ։ Ռուսական բանակը, իդեպ, որպիսի վրացիները հասնեին Ցխինվալի, երկու գումարտակ կար խաղապահների, այդ խաղապահ գումարտակի զինծառայողները մի մասը զոհվեցին, զենքը ձեռքում, խաղապահ զինծառայող ունի ավտոմատ հրազեն և զրահապատ մեքենա, անգամ հակատանկային միջոց չունի, որտեղ իր առաջնման խնդիր չկա, ինքը կողմ չի, հա, ինքը մեջտեղը կանգնում է իրեն պաշտպանելու համար։ Վրաստանը ոչնչացեց, մոտ մեկ գումարտակ այդտեղ թեև թիվը քիչ են ասում, ես ուղղակի մի քիչ ավելի մասնագիտորեն գիտեմ, զոհվեցին բավականաչափ խաղապարներ, բայց ալանները կամ ուսերը կռվեցին, ես մայրաքաղաքի հիմնականում վերցել էի, դեռ կենտրոնական մասից ինչ-որ բաներ մնացել, մատուցները, բաները լրի վերցել էին, տանկերը, տեսանյութերը կա հրճվանքով ոնց էին անցնում և խաղ շենքերի վրա, որտեղ բնակիչներ կային, խոշոր տրամաչափի գնդացիներով կամ հրանոթով կրակում էին, բայց այդ մարդիկ կռվեցին քանի օր, ես գիտեք ինչ զուգահեռ եմ տանում, պարզվում է, որ մենք Արցախում հսկայականակ զենք ու զինամթերք ենք ունեցել, չէ, ես դուք, դա ռազմական գաղտնիկա, ես լինելով զինվորական ընկերներ կապել, ես չեմ կարա վստաբար ասեմ ինչ կար և ինչքան կար, բայց մեկ օր նախ 44 օրից հետո, ես անուղղակի եմ ձեր հարցին պատասխանում, 44 օրից հետո, այսինքն անցավ 2 տարի, չէ, 20-22 թիվ, մինչև սեպտեմբերի 19-ը, այդ 2 տարվա մեջ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը ինչքանով ամրացրեց պաշտպանունակությունը, ինչքանով մեսիջներ ուղարկեց տարբեր ուժային կենտրոններին, ընդվորում ես կողքից չեմ ասում, որտեղ ինքս մի քանի անգամ Արցախում եղել եմ, մինչև ճանապարհ փակվելը, դեկտեմբերի 2-ին առաջինը փակեցին, ես նոյեմբերի 30-ին Երևան եկա, 2 օր հետո փակեցի, ես նաև գիտեմ Արցախի ղեկավարության մոտեցումները և իմաստը կառավարման, որտեղ 4 ամիս եղել եմ նախագահական ընտրությունների ժամանակ Բալասանյան Վիտալիի շտաբում որպես մասնագետ, հրաշալի գիտեմ, պատկերացնում եմ իրավիճակը, և խնդիրը նա էր, որ նախ առաջին մեծ սխալը կատարեց Արցախի ժողովուրդը, տեղ ապրող, որ պատերազմող, Հայաստանը դնում ենք մի կողմ, պատերազմող ժողովուրդը գնա բիզնեսմենի ձայն տա, չէ, անբնական բանա դա, անբնական, ինչու, որտև այդ մարդը գայթակղեց շատերին և մարդիկ այդ գայթակղությանը կուլ գնացին, սա փաստը, ընդունում ենք սա, պատերազմող երկիրը նման շռայլություն ժողովուրդ իրավունք չունի անելու, այդ շռայլությունը արեց, այս առաջին բաստողումը, Երկրորդ բաստողումը, ես Բալասանյանին ասի ցավալի օրեն պատերազմա լինելու 20-ի աշնանը, որտեղ 20-ի մարտի 31-ին էր, եթե չեմ սխալվում ընտրությունը, կամ 30-ին, և ասի ցավոք սրտի մեր ժողովրդի իրավիճակը, Արցախի ժողովուրդը, հա, Արցախում ապրող մեր քույրերն ու եղբայրները, իրավիճակը համարժեք չընդգրկում, գիտեք ինչու, որտև Թալիշ գյուղը 16-ի քարյուրայից հետո է բան չէր մնաց, այդ գյուղը ոտի կանգնավ առաջին հերթին նաև Վիտալի Բալասանյանի շնորի, Վիտալի Բալասանյանը այդ գյուղում ձայների քանակով երրորդն էր, սա է ցուցիչը, ես ասում եմ Վիտո, այդ գյուղում
քեզանից բացի ուրիշ ոչ մեկը ձայն պիտի չհավաքեր, բայց ինքը երրորդն էր, սա ցուցիչա։ Հիմա այդ 44 օրյա երկու տարի ժամանակ կա, սկզբունքորեն մատը մատին չխփվեց, մատը ես բաներ կա, ես գիտեմ, տղաներ կա, դրսում բերում էին, օգնում էին եւ այլն, չէին ուզում այդ մարդիկ, ղեկավարության մասին է խոսքը, ցավոք ժողովուրդ ինչպես ենտեղ, այնպես էլ էստեղ թույլ տվեց, որ մեր գլխին գան նստեն նրանք, որ երկիրը տանելու են հանձնելու, թույլ տվեցին, սա էլ մեզանից է կախված։ Արցախում այդ ընտրությունը ժողովուրդ ունեցավ, սխալ ընտրեց, մեկ էլ սխալ ընտրեցին, ճիշտ է, ես ինձ չեմ դասում, որովհետև ես 18 թվականից դեմ եմ եղել, բայց հավաքական առումով կողմ են եղել, չէ, սխալվել են, չէ, ուստի եւ երբ ռուսներին ասում ենք ինչու թույլ տվեցիք, որ տանեին, ես ես ուրիշ հարցնամ, իսկ ինչու իրանք հանձնվեցին, իրենք պետական ռազմական կարևորագույն գաղտնիքներ կրող անձիք էին, ընդ որում դա չէր վերաբերվում միայն Հայաստանին, դա վերաբերվում է նաև Ռուսաստանին, որտեղ այդ տարածքում ծառայողները նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերից էին գնում այնտեղ ծառայում, այսինքն իրեն գաղտնիության գրիֆով փաստաթղթեր ստացել էին նաև մեր մոտ ծառայելու ժամանակ, երբ որ այնտեղ էին, խոսքս մասնապես մեկը Մնացականյանի մասին է, մյուսը Դավիթի մասին, Մանուկյան, հաջորդը Ռուբեն Վարդանյանը իր գործնեության բերումով ամենաիրազեկ մարդկանցից մեկն էր, որը շփվել էր հայ սփյուռքի հետ, գործարարների հետ, գիտեր ամբողջ ներքին խոհանոցը, հիմա դուք պատկերացնում եք այդ ներքին խոհանոցը ամբողջովին տիրապետում են Ադրբեջանի եւ Թուրքիայի հատուկ ծառայությունները, ո՞նց ենք նայում այդ ամեն ինչին, դուք հասկանում եք մեր վաղվա օրը իրենց հանձնվելով, մեր վաղվա օրն ենք մենք հանձնել եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիային, ասեմ ձեզ նաեւ հայնական պատերազմի ժամանակ զինվորը, որ գերեր ընկնում վիրավորված, հետո հետ էր գալիս, իրանք չէին գնդակարում, ասում էին, որ դու վիրավորված ես, քո կամքի ծանկախ ես, բայց գնում ես 15 տարի, որտեպ դու հետո երբ որ խելքի գայիր, զարդներ, դու պտինենց աներ, որ ֆիզիկապես չլներ, իսկ ով սպիտակ թաշկինակով կամ կտորով հանձնվում էր, հետ էր գալիս, գնդակարում էին, հիմա հանձնվել են երկրի ռազմաքաղաքական բարձագույն ղեկավարություն, դու ո՞նց եք այդ գնահատում, ռուսներին թողեք հանգիստ, մենք մեր տեսանկյունից նայենք, մեր սխալները նայենք, շատ տխուր է, որովհետև ասում եմ, այդ մարդկանց գերեվարումը մեր վաղվա ապագայի վրա բազմաթիվ, նույնիսկ մենք չենք էլ կարող գնահատել, ինչ կորուստներ ենք մենք ունենալ, որովհետև այդ մարդիկ տիրապետել են հսկայական ինֆորմացիայի, էլ չեմ ասում հարաբերությունների տնտեսական, ռազմական եւ այլ եւ այլ, ոչ միայն Հայաստանի հետ, նորից եմ ասում, Ռուբեն Վարդանյանը, դու գիտեք, որ ինքը գերագույն հոգևոր խորհրդի անդամ է, եկեղեցու ամբողջ ներքին խոհանոցը այդ առումով ինքը տիրապետում է սփյուռքի հայրին, ով որտեղ ինչ կշիռ ունի մեր հետ, ոնց է հարաբերվում, իրենց տեսակետները, մոտեցումները, դիտավորել, հանձնվել է, չգիտեմ, ես չեմ ուզում գնահատել ինչպես ա եղել։